Ողջույն սիրելիներս։ Այսօր լուսնային 27-րդ օրն է, որը սկսվում է հունվարի 8-ին, առավոտյան ժամը 06:08-ից մինչև հունվարի 9-ը առավոտյան 07:36-ը։ Այսօրվա խորհրդանიშը Եռաժանինն է, Նեպտունի գաղտնական փայտիկը։ 27-րդ լուսնային օրը ցանկացած բիզնես սկսելու լավագույն օրերից մեկն է։ Այս պահին լուսինը օկնում է մարդկանց հաղթահարել բոլոր տեսակի խոչընդոտները։ Հաղթահարել կյանքի ցանկացած խնդիր։ Այսօր լսեք ձեր ներքին զայնին եւ ինտուիցիային։ Այսօր օլավ եգիտելիկներ ձեռք բերելու համար։ Ձեռք բերված գիտելիկը, որ մեծ օգուտներ կբերի ու պահանջված կլինի մոտ ապագայում։ Նա որը ի տարբեր մարդկանց այդ շփվելու համար։ Բայց դա չի վածառում կոնֆլիկտային իրավիճակները հարազատների ու ունկերների հետ աշխատեք այսօր շատ ագրեսիվ չլինել եւ խուսափեք տարաձայնություններից փորձեք լավ լսել ուրիշներին եւ ուշադիր լինել շրջապատում կատարվող իրադարձությունների նկատմամբ այդ դեպքում դուք հնարավորություն կունենաք լուծելու այն խնդիրները, որոնք ձեզ անհանգստացնում էին որոշ ժամանակ օրն անցկացրեք ձեր ընտանիքի ինքերների շրջապատում որըսի չձանձրանակ լավ որը ներողություն խնդրելու այն մարդկանցից ում ժամանակին վիրավորել եք նվիրատություն անելու կամ պարզապես անձնանոթ մարտկոց ոգնելու համար 27-րդ նոսեային օրը բիզնեսի եւ ֆինանսական գործարքների համար լավագույն օրերից մեկն է այն նաեւ լավ է բաժքերը մարելու համար եթե այսօր ծրագրել եք ճամփորդություն ոչ մի դեպքում մի հետաձգեք այն այսօր լուսինը կօգնի բոլոր ճանապարհորդներին ցանկացած ճամփորդություն կբերի բազմաթիվ հաջողելի բացահայտումներ ու անակնկալներ Նույնիսկ վատ եղանակը չի կարող փչасնել ձեր հանդիստը։ Շատ լավ ժամանակ է գիտական գործունեության, խորացված վերապատրաստման, տեղեկատվության հավաքագրման եւ վելուցության թեստերի հարցումների համար։ Ստեղծագործող մարդիկ այսօր կարող են ոչ է շնչման աղբյուր ունենալ եւ նրանք կարող են ամբողջությամբ անցնել աշխատանքի։ Այսօր ինտուիցիան եւ 6-րդ զգայարանը բարձր կլինեն մստահեկ նրանց եւ դրանք կոգնեն ձեզ ել գտնել թվացial փակուց առողջություն հետեւեք լյարթին ազդրի voskornerin ազդրի մկաններին ազդրային հոդերին գոտկային ողերին եւ մեջքի ստորին մկաններին այս օրգաններին վիրահատություն չի կայալի իսկ ուրիշ օրգաններին կայալի է 27-րդ լուսնային օրերին առաջացող հիվանդությունները ըտանգավոր չեն եւ երկար չեն տևում Զալավ ժամանակ է առողջությունը բարելավելու համար։ Այսօր նաև խոցել են ավշարային հագուցները։ Աշխատեք այսօրը ճոկտագործել տարբեր քիմիական նյութեր, քանի որ դրանք կօգնեն առաջացնել անսպասելի ռեակցիա եւ առողջական բարթությունների առաջացում։ Այսօր խորհուրդ է տրվում ծածարել ալկոհոլային խմիճքները եւ նաեւ խմեք քիչ հեղուկներ եւ մի քերեք աղի մթերքներ։ Աղի વારોնք, ծովատարեղ, որըսի արյան ճնշման բարձրացումներ չլինեն։ Խորջի դրվում ծանր ֆիզիկական աշխատանք կատարել։ Եթե հոգնած եք զգում, փորձեք անպայման հանգստանալ։ Բարենպաստ օր է բոլոր տեսակի տնային գործերի համար, սակայն վերանորոգում նոշինարարությունը խորուր չի տրվում, սկսել հենց այսօր։ Բայց ավելի լավը ավարտին հասցնել սկսած գործը։ 27-րդ լուսնային օրը լավ ժողան է բիզնեսով զբաղվելու համար, բայց չի բացառվում որ այս շրջանը նույնպես կարող է հղի լինել վտանգներով։ Լավ նայեք ֆինանսական գործարկներին։ Ուշադիր ուսումնասիրեք փաստաթղթերը նոր պայմանագրեր քնքելու համար։ Այս լուսնային օրերին բարեգործությունը ուղղված միջոցները ստեղծում են բարենպաստ կարմա եւ հետագայում վերածվում շահույթի եւ ոչ միայն հոգեոր այլև նյութական։ Լուսնի 27-րդ օրը բարենպաստ է ռոմանտիկ ժամադրությունների ու հանդիպումների համար։ Բայց միայն այն դեպքում, եթե դրանք տեղի են ունենում հանգիստ կամ մեկուսի վայրերում։ Եթե որոշել եք հարսանիք անել 27-րդ լուսնային -27, օրը, ապա հիշեք, որ հարսանիքը պետք է լինի հանգիստ։ Եվ որքան հանգիստ լինի տոնակատարությունը, այնքան ավելի ամուր կլինի ձեր ընտանիքը։ Ընդհանրապես լավ ժամանակ է ընտանիք կազմելու համար, հատկապես հասուն եւ բարձ զույգերի համար։ Եվ նաեվ լավ ժամանակ է պայմանավորված ամուսնության համար։ Հարմար օրը նաև նշանադրության համար։ Եթե ցանկանում եք սաներված կանել 27-րդ լուսնային օրը, ապա հիշեք, որ ձեր մազերը շատ դանդաղ են աճելու։ Բայց դրանում կա նաև դրական կողմ, քանի որ դուք կկարողանաք երկար պահել ձեր, ձեր սաներվածը։ Մազերը ներկեք բնական նյութերով։ Դա ձեզ առողջության եւ հարստության էներգիա կհաղորդի։ 27-րդ լուսնային օրը բեղնավորված երեխաները հաջող նմանան իրենց ծնողներին։ Հաճոպաշ եթե ծնողները նուրբ եւ բարի մարտիկ են։ Նման մարտը բարի է, սիրող եւ համբերատար։ Բայց հարկավոր չէ չարաշահել նրա համբերությունը, հակառակ դեպքում նա կարող է զարույթի ժամանակ չմտածված գործողություններ կատարել։ 27-րդ լուսնային օր ծնված երեխան թույլ բնավորությամբ փափուկ մարմնով կլինի։ Նրա դրամատրությունները անընդհատ կփոխվեն։ Այս օրը հաջող ծնվում են ճանապարհորդներ, թափարաշրջիկներ։ Երազողներ եւ միստիկներ ունակ են իդիալական սիրելու, բայց եթե դրան չհասնեն, կարող են ընկնել մելամաղձության մեջ՝ խորտակվել, հարփել կամ սկսել ծամրանութեր օկտագորցել։ Եթե ձեր ծնողներին չի հաջողվել սովորեցնել ձեզ ինքնուրույն որոշումներ կայացնել եւ պաշտպանել դրանք ոչ պես երախա, ապա հասուն տարիքում դուք դժվար ժամանակներ կունենաք։ Այսօրվա երազների պատկերները շատ խորհրդանշական են եւ պահանջում են ճիշտ մեկնաբանություն։ 27-րդ լուսնային օրերի երազներն իրականանում են։ Երազները ցույցնակում են շատ օգտակար տեղեկություններ, բայց շատ դժվար է ճիշտ մեկնաբանել։ 27-րդ լուսնային օրը ուղտագնացություններ կատարելու ամենաբարենպաստ շրջաններից է։ Այսօրվա քարերն են՝ զմրուխտը, լազուլին, լապիսը, յասամանագույն թափանցիկ կոմետիստը։ Adularian, Vartaguin yev Aznavamoru kvartsə. Այսքանը, ձեզ հաջելի օր եմ աղթում։